Բարև ձեզ, եթերում հարցազրույցն է, հարցազրույցի տաղավարում մենք այսօր հյուրընկալել ենք Հույդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանին։ Բարև ձեզ, պարոն Սաղաթելյան, շնորհակալություն հյուրընկալվելու համար։ Բարև ձեզ, շնորհակալում բարևի։ Դժվարին օրեր ենք ապրում, արդեն տևական ժամանակ է։ Ընդդիմության հետ կապված բազմաթիվ քննարկումներ կան, ես կուզենայի մեր զրույցը սկսենք հենց ընդդիմության մասին, ընդդիմության գործողությունները վերլուծելով։ Տեսեք, վերջերս ձեր արած մի հայտարարություն, որը վերաբերվում էր դիմադրության շարժման ընթացքում որոշակի քննադատներին պատասխանելուն, ես մեջբերում չանեմ, կարծում եմ հարկ էլ չկա, շատ քննադատություններ, մեկնաբանություններ հնչեցին ձեր հասցեին, միանշանակ չընդունվեց, հատկապես ընդդիմադիր որոշ ներկայացուցիչների կողմից կամ ընդդիմադիր ներկայացողների կողմից, ես կցանկանայի արձագանքել, հա, այդ քննադատություններին եւ ինչ եք կարծում, արդյոք ճիշտ է նման որակում տալը։ Ես երեք կրկին այդ հարցին անդրադարձել եմ, նախ ուզում եմ շատ հստակ հասկանանք, որ այս բարձրացրած աղմուկի իրական պատճառը ոչ թե նա է, ինչ որ ասել, այլ իրական պատճառը նա է, որ ես շատ հստակ խոսել եմ ընդդիմության դաշտի նոր համախմբման անելիքների ճանապարհային քարտեզի մասին և հստակ ասել եմ, որ փողոց վերադառնալը անհրաժեշտություն։ Քանի որ երբ որ տեսնում ենք այդ աղմուկը եւ այն ասում բարձրացողներին, որքան իշխանությունն այնքան էլ ընդդիմության դաշտի իրենց ընդդիմադիր համարող որոշ գործիչներ։ Ես ինչ որ ասել եմ շատ հստակ, եւ բոլոր նրանք, ովքեր փորձեն անում մանիպուլացնել եւ ասել, որ ես վիրավորել եմ ժողովրդին եւ նրանց, ովքեր այլ կարծիք կամ տեսակետ ունեն կամ նրանք, ովքեր քննադատում են, բնավետպես չի, նման բան չի կարող լինել։ Իմ ասածը ունի շատ հստակ հասցեատեր եւ այդ հասցեատերը շատ լավ հասկացել են, որ իրենց է ուղված ու հետաքրքիր է, որ հենց իրենք են մանիպուլացնում, որ ժողովուրդ, տեսեք, ձեզ ասում։ Ժողովրդին չեմ ասում, իրենց եմ ասում, բոլոր նրանց եմ ասում, ովքեր հետևողական ուրեմն այս ամբողջ ժամանակահատվածում պառակտում են ընդդիմադիր դաշտը, վարկաբեկում այս դաշտում պայքարող անհատներին եւ գործիչներին։ Մենք կարող ենք քննադատել, համատեղ են անում, համատեղ են անում։ Մենք կարող ենք քննադատել եւ քննադատում են ու ճիշտ են անում, կամ բազմաթիվ սրտացավ գործիչներ, ովքեր մեր աշխատանքի արդյունավետությունը բարձրացնելու ակնկալիքով, մեզանից ակնկալիք ունենալով շատ սրտացավ կառուցողական եւ սուր քննադատումը, այդ գործիչների քննադատությունը մեզ համար արժեք։ Մեր բոլոր են քաղաքացիները, ովքեր ասում են ձեզանից ավելի մեծ արդյունավետություն ենք պահանջում, դուք պարտավոր եք ավելի արդյունավետ աշխատել եւ օր առաջ հեռացնել այս չարիքի կառավարությունը, եւ ասում են, քանի որ հաջողության չենք հասել, մեր մոտ կա հիասթափություն, հուսահատություն, այդ քաղաքացիներին ես ամբողջությամբ հասկանում եմ եւ ներողություն եմ խնդրում, որ չեն կարողացել իրենց պահանջները մինչեւ հիմա բավարարել։ Բայց բոլոր նրանք, ովքեր առիթից օգտվում են, ազնիվ մարդկանց պայքարը հարցականի տակ են դնում, վարկաբեկում են, իրենց ինչ որ ասել եմ, մի բան էլ քիչ եմ ասել։ Ինչի, որովհետեւ ինչա իրականում տեղ ունենում, ես սրա վրա ուզում եմ կարճ անդրադարձ կատարել, որպեսզի բոլորի համար հասկանալի լինի։ Որտեղ ներքաղաքական հարցը։ Ներքաղաքական կյանքում ինչ է կատարում։ Շատ հետևողականորեն ընդդիմադիր եւ ազգային դաշտը ամայացվում է։ Եվ իմ մոտ տպավորությունն է, որ օրվա իշխանությունը եւ իրեն ընդդիմադիր համարող ինչ որ հատվածներ ամայացնում են դաշտը, երկիրը պատրաստելով նոր կապիտուլացիա։ Ինչ է կատարում։ Այս օրվա իշխանությունը մի մասին վախեցնում է, մի մասի հետ պայմանավորվում է, մի մասը չեն դիմանում այս պայքարին, այն մնացած ուժերն էլ, ովքեր այս ամեն ինչը անտեսելով գիշեր-ցերեկ պայքարում են, սրանց էլ փորձում են հետևողականորեն վարկաբեկել, եւ այն վստահությունը, որ ունեն այս ուժերը, այս վստահությունը եւս մխսեն, ոչնչացնեն, վարկաբեկեն եւ տեղը ոչինչ չեն առաջարկում։ Այդ ոնց հաստատվում, որ իշխանության քարոշչյան մեքենային զուգահեռ իրենց ընդդիմադիր համարող շատ գործիչներ նույն ոգով,
նույն տեմպով քննադատում են ընդդիմադիր մի հատվածի։ Ինչ հարց են սրանով լուծում։ Դե ասեմ, դուք լավ չեք պայքարում, այ մենք լավ ենք պայքարում, բայց այստեղ մի հանգամանք կա, մի քանի ամիս, սա կոնկրետ կասեք 3 թե 4 ամիս ընդդիմությունը կարծես փողոցում չէ, ակտիվ պայքար չկա։ Սակայն մենք չենք տեսնում այլ ուժերի կողմից ակտիվ պայքար եւ ձեր կողմից որևէ խանգարող հանգամանք։ Տեսեք ինչ է կատարվում։ Սա շատ հետաքրքիր է։ Խորհրդարան չեն գնում, բոյկոտում են աշխատանքները։ Ասում են, ինչի խորհրդարան չեք գնում։ Բա դուք ինչի համար եք, ինչի համար եք աշխատավարձ տանում։ Գնում ենք խորհրդարան, ասում են, գնում եք խորհրդարան, չեք ամաչում, գնացել եք դրանց հետ նստել եք նույն դահլիճում։ Հանրահավաք ենք անում, ես հիշում եմ վերջին նոյեմբերի հանրահավաքը, ի պաշտպանություն Արցախի։ Ասում են, ինչ նպատակ կա, ինչի համար եք այս հանրահավաքը անում, եթե այդ օր իշխանապողություն չի լինել։ Երթ ենք անում, ասում են, մարդկանց խաբում հանում եք փողոց, հարցազրույց ենք տալիս, ասում են, ինչ իմաստ կա հարցազրույց տալու։ Ու արդյունքում ստեղծվել է մի իրավիճակ, որ ոչ հանրահավաք ենք անում, ոչ երթ ենք անում, ոչ նորմալ խորհրդարան ենք գնում, ոչ նորմալ հարցազրույց ենք տալի, ու իրականում կա այն, ինչ որ կա։ Հիմա 3 ամիս հարցազրույց չենք տվել, ես հարցազրույց չեմ տվել, ոչ երթ եմ արել, ոչ էլ հանրահավաք ենք արել։ Արդյունքում ի՞նչ է իրավիճակը։ Հիմա էլ ասում եմ, բանդիմությունը ուր է։ Երբ որ ասում ես ընդդիմության ճանապարհային քարտեզը, ուղղությունը, ու ինչ պետք է անենք, հիմա ինչ-որ հայտնվում են մարդիկ, ոնց թե։ Մենք 3 տարի դրանց մասին չենք խոսել, աչք ենք փակել, ես ընդհանրապես չեմ առադարձել, ուշանու դրությանը չեմ արժանացրել, բայց հասկանում ես, որ երբ որ իրերը իրենց անունով չես կոչում, եւ ես դաշտում իրոք պետք է լյուստրացիա լինի, հասկանանք ով ով է։ Ես հույս ունեի ժամանակահատվածում սաղ կմաքրվի, կբյուրեղանա, ես շատ եմ ես մասին խոսել, որ ընդդիմադիր դաշտի եւս պետք է բյուրեղանա։ Գնանք առաջ, գիտեք, շատ տհաճ է, շատ աննորմալ է, երբ որ երկրի առջև կանգնած ես խնդիրները, ես պրոբլեմները, Արցախը շրջափակված։ Հիմա պատկերացնում եք Արցախում ապրող մարդը, տեսնում Հայաստանի քաղաքական դաշտի ու հատկապես ընդդիմադիր դաշտի ես գզվրտոց ես մտնոլորտ ես անում։ Դե միջալոց Արցախում էլ է նույն վիճակը, եւ մեր շտատի տողները, այո, երբ նայում են ընդհանուր իրավիճակին, թե Հայաստանում, թե Արցախում, այդ դուք նշում եք պարակտման մասին, բազմաթիվ հարցազրույցներում այստեղ հյուրընկալված հյուրերը անընդհատ խոսում են համախմբման մասին, միասնական ճակատով հանդես գալու մասին, բայց ռեալ կյանքում գետնի վրա մենք տեսնում ենք այն, ինչ դուք նկարագրեցիք, հա, պարակտում, փոխադարձ անվստահություն եւ դաշտի համայացում։ Պարոն Սաղաթելյան, ընդդիմությունը ակտիվ չէ, որովհետեւ իրեն շատ են քննադատում տարբեր ուղություններից, թե այլ ռազմավարություն է որդեգրել եւ առաջիկայում այդ ռազմավարության արգասիքները պետք է Երևան։ Ես շատ անկեղծ ասեմ, որ ընդդիմությունը իրականում փնտրտուքի մեջ։ Ընդդիմությունը իրականում փնտրում է, որպեսզի գտնի ավելի արդյունավետ ձևեր, որովհետեւ վերջին 2.5 տարվա ընթացքում ընդդիմություն իշխանապողության 3 փորձ է կատարել, հայրենիքի փրկության շարժում, հետո ընտրություններն ա դիտարկել իբրև հնարավորություն իշխանապողության ու դիմադրության շարժում։ Այս 3 գործընթացները վերջնական արդյունքի չեն բերել։ Եվ այո, շատ սա շատ բնական է, որ ընդդիմության դաշտում կա անկշվածություն, կա մեր քաղաքացիների մոտ հուսահատություն, և դրան նաև նպաստում են բազմաթիվ ուժեր։ Այդ Նիկոլի օրակարգն է, որ ոչինչ հնարավոր չի անել, և այս ամեն ինչը բերել հանգեցրել է այս իրավիճակին։ Եթե անկեղծ, այո, ընդդիմությունը այսօր իր պայքարը վերաիմաստավորելու, վերակազմակերպելու, իրական համախմբման գնալու, հասարակության լայն շերտերի հետ աշխատելու խնդիր ունի։ Ու եթե իրականում Արցախում եւ Հայաստանում առողջ ուժերի անկեղծ համախմբում տեղի չունենա, այն խնդիրները, որ դրված են մեր առջև, դա մեկ ուժի, մեկ կուսակցության, մեկ անհատի խնդիր չի, չեն կարողանալ լուծենք։ Հետևաբար, այո, պետք է շատ անկեղծ այս քննարկումները տեղի ունենան, դաշտը պետք է բյուրեղացվի, և պատրաստվենք մեր պայքարի հաջորդ փուլին։ Ամենակարևոր հարցը այստեղ ինչպես։
da anel, ha, բյուրեղացում, ha, միասնական ճակատով հանդես գալը եւ այլն եւ այլն։ Տեսեք, երկու խնդիր են նշում այս առումով։ Առաջինը լիդերի խնդիրը, նշում են այն, որ մենք մեզ ասեք, ով է լիդերը, հասարակությունը կմիավորվի եւ էսկալացիա տեղի կունենա հանրային բողոքի։ Եվ երկրորդ այլընտրանք, գաղափարախոսությունը, այլընտրանքային իշխանությունը բոլորի համար պարզ է ինչ է առաջարկում, հա, մենք թույլ ենք, մենք պարտված ենք, հետեւաբար պետք է Թուրք տանք Ադրբեջանի եւ Թուրքիայի բոլոր պահանջներին, կամ գրեթե բոլոր պահանջներին։ Ընդդիմությունը այս առումով ինչ է ասում, որովհետեւ երբ հակառակն ես ասում այս ամեն ինչ, իշխանությունն ասում է, այ տեսեք, Իշխան Սաղաթելյանը հանդես է գալիս որպես պատերազմի հրձիկ, կոպիտ ասած, հա։ Հիմա ընդդիմությունը ինչ է առաջարկում։ Գիտեք, այս մասին մենք շատ ենք խոսել։ Իշխանությունը առաջարկում է հանձնել երկիրը ստույց խաղաղության պայմանագրի տակ գնալ նոր կապիտուլացիայի։ Իշխանությունը բացատրում է, որ գիտեք ինչ կա, մենք այլևս ռեսուրս չունենք, հնարավորություն չունենք, բանակի վիճակի չի հաղթարել թշնամու ագրեսիան, հետևաբար մենք պետք է համաձայնվենք ըստ էության այն պայմաններին ու համաձայնվում են, որը թելադրում է Թուրքիան և Ադրբեջան։ Եվ դա փորձում են բացատրել, որ այս ամեն ինչի արդյունքում մենք ունենանք խաղաղություն, կայունություն, ճանապարհների ապա շրջափակում, եւ գիտեք ինչ կա, ժողովուրդ ջան, ես անցնող 30 տարին սխալ ենք ապրել։ Սերգո ջան, լավ չես ապրի, քանի Արցախի հարցը կար, եւ ըստ էության շատ պարզ ուղիղ տեքստով արդեն ասում են, որ պետք է Արցախից հրաժարվենք, Հայաստանը պահենք։ Մնացածը փորձում են սրա շուրջ կառուցեն այդ իրենց թեզերը, հասարակությանը ոնց մոլորեցնեն, ոնց համոզեն, հիմա դրողը ինչ են անում եւ շատ լավ են անում դա։ Ինչ է ասում ընդդիմություն։ Ընդդիմությունը ասում է, որ դա կործանարար ճանապարհ։ Մենք պետք է հրաժարվենք այդ քաղաքականությունից եւ պետականություն ունենալու համար մենք պետք է պատրաստ լինենք պայքարենք մեր հայրենիքի համար, դա կբերի ոչ թե նոր պատերազմի, այլ իրական խաղաղության բանաձևը տեղաթաքնված։ Եթե մենք պատրաստ չլինենք պայքարել մեր հայրենիքի համար, մեր երկրի սահմանների, պետականության ու Արցախի համար, ու վերջին 2 տարին դա եւս բազմաթիվ անգամ սեպտեմբերի 13-ի մեկօրյա պատերազմը ապացույց ցույց տվեց, որ այդ քաղաքականությունը անընդհատ բերելու է նոր կորուստներ, նոր պատերազմ, նոր ավերվածություն։ Հետևաբար ինչ ենք մենք ասում, որ իրական պետք է միջոցներ ներդրվեն եւ իրական բարեփոխումներ տեղի ունենան երկրի անվտանգության կազմակերպելու, բանակի մարտունակությունը բարելավելու, որովհետեւ մեր անվտանգության խաղաղության գլխավոր երաշխիքը մեր հայկական բանակն է։ Իրենք ասում են, մենք դա անում ենք։ Մենք ասում ենք, որ դու դա չեք անում, այլ հակառակ է, հետևողականորեն ոչնչացնում եք նույնիսկ այն, ինչ որ հիմա ունենք։ Երբ որ եթերով կամ ինչ որ հարցազրույցով մատնանշում ասեն խայտառակ պայմանները, որ այսօր գոյություն ունի բանակում, ասում են, ինչ եք բարձրաձայնում, բայց եթե չենք բարձրաձայնում, դա չի նշանակում, որ չգիտենք ինչ խայտառակ իրավիճակ։ Հետևաբար առաջին քայլը մենք պատկերացնում ենք բանակի ու երկրի պաշտպանության լիարժեք կազմակերպում, հասարակության հետ աշխատանք, երկրի մթնոլորտը պետք է փոխվի, Հայաստան, Արցախ սփյուռք երամիասնության վերականգնում, հայ ժողովրդի ողջ ուժերի մեկտեղում։ Մենք չենք գտնում, որ ռեսուրսները ամբողջությամբ սպառված են, եւ մենք նաեւ չենք ասում, որ այն խնդիրները, որ մեր երկրի առջև դրված է, դրանք մեկ կախարդական փայտիկով հնարավոր է մեկ գիշերում լուծել։ Մեզ սպասում է ծանր հետևողական աշխատանք, բայց այս ամեն ինչի առաջին քայլը, այս պարտությունների շղթան պետք է ընդհատվի։ Դա իշխանապողությունն է, իշխանապողությունն է, սրանցով հնարավոր չի։ Բայց տեսեք, այդ իշխանապողության ճանապարհային քարտեզն էլ չի առաջարկվում, հա, ինչպես։ Տպավորությունն է, որ իշխանությունը փակել է սահմանադրական ճանապարհով իշխանապողության բոլոր հնարավոր տարբերակները, կամ գրեթե փակել է, հա, բոլոր առումներով։ Տեսեք, իրենք խոսում են ժողովրդավարության մասին, բայց արդեն միջազգային զեկույցներում մենք տեսնում ենք, որ ամենևին էլ ժողովրդավարական չի ռեժիմը Հայաստանում։ Խոսում են կոռուպցիայի դեմ պայքարելու մասին, տեսնում ենք, որ Հայաստանում կոռուպցիան խորանում է։ Այսինքն դատական համակարգը, այսինքն տեղի ունենում ավտորիտարիզմի խորացում Հայաստանում, մի անձի
բացարձակ իշխանություն, որը փակում է իշխանապողության բոլոր կամ գրեթե բոլոր ճանապարհները։ Սա դժվար լուծելի խնդիր է, ընդդիմությունը ունի դրա պատասխանները։ Տեսեք, իրավիճակը պետք է ճիշտ գնահատենք։ Բոլոր նրանք, ովքեր ասում են, դե լավ, սա անկարող խիղկատակ է, սրան հեռացնելու համար ընդհանրը ցանկությունն է պետք, եւ այլ, դա այդպես չի։ Այո։ Սա էլ պետք է ճիշտ գնահատենք։ Սա մի իշխանություն է, որ իր իշխանությունը պահելու համար պատրաստ է ամեն ինչի։ Սա մի իշխանություն է, որի իշխանության մնալու համար շահագրգռեն Թուրքիայի պես գերտերությունը և բազմաթիվ այլ ուժեր, ովքեր նաև օգնել են, որ սա գա իշխանության։ Հետևաբար մենք գործ ունենք ոչ միայն այս ԿՊԱ-ական հատվածի հետ, այլ նաև իրենց տերերի հետ։ Սա էլ անկեղծ լինելու համար պետք է պարզ ասենք մեր ժողովրդին. Սրանցից ազատվելը, այն որ ասում են հնարավոր չի, հնարավոր է։ Ես միշտ այն կարծիքին եմ եղել, որ հնարավոր է, միշտ հավատացել եմ դրան, ու այս ամբողջ ժամանակահատվածում այդ հավատքով, այդ մտածելակերպով ենք առաջ շարժվել։ Հիմա էլ եմ պնդում, որ հնարավոր է։ Հնարավոր է, եթե մեր օրակարգը կարողանանք հասնել նրան, որ շատ լայն աջակցություն ունենա մեր ժողովրդի մոտ։ Այն մշտական, որ ասում ենք համաժողովրդական ընդվզում, ես չեմ խուսափում այս բառից, ապստամբություն, սա պետք է կազմակերպի ընդդիմությունը։ Դրա համար ինչ է պետք։ Գիշեր, ցերեկ աշխատանք հանրության լայն շերտերի հետ, բացատրելու են բոլոր վտանգները, որ կախված են մեր ժողովրդի գլխին։ Խոսելու բոլոր են մարդկանց հետ, այս ովքեր այսօր անտարբեր են, զզվում են քաղաքականությունից, չեն ուզում որևէ քաղաքական գործիչի հետ առնչություն ունենալ կամ լսել կամ տեսնել։ Մենք մեր կյանքով, մեր գործով ապրում ենք։ Այսինքն, ընդդիմության խնդիրը նա է, որ կազմակերպի համաժողովրդական ընդվզում, շատ ավելի կոնկրետ ապստամբություն այս հակահայ թերքահպատակ իշխանության դեմ։ Ինչպես հետևողական ծրագրավորված աշխատանքով։ Տեսեք, ձեզ կհակադարձեմ, որ դիմադրության շարժման ժամանակ տասնյակ հազարավոր քաղաքացիներ, նշվում էր 50-ից մինչև 70 հազար, հա, պիկը, դուրս եկան փողոց, աջակցեցին ընդդիմությանը, բայց չստացվեց։ Իշխանությունը դիմեց միշտ ուժի, հա, այդ Խաչմերուկում կառավարական այդ ամառանոցների, և հասկացանք, որ մարդիկ չեն խոշում, ինչպես դուք նշեցիք, այլուն թափելու ցանկամ։ Եվ շատերի մոտ առաջացավ այդ հորետեսությունը, անկճախտը, որ հնարավոր չէ։ Գիտեք, մենք մի պահ, հիմա տարբեր կերպ են մեկնաբանում, տարբեր ասում է հաղթանակը տեր ունի, պարտությունը անտեր է։ Դե դա այդպես է։ Են շատ մարդիկ, որ այդ օրերին ասենք բարձրախոս էին խլում ձեռքներիցս, իմիջիայլոց ՀՀՊՇ-ի ժամաշարժման ժամանակ համես միշտ փորձում էին Երևանին, երբ որ ինչ-որ բան չստացվեց, բոլոր անգամ քաշվան, նշանակեցին մեղավորին ու պատասխանատուին, չնայած ես երբեք չեմ խուսափել, որ ես այդ շարժման համար քաղաքական և անձնական պատասխանատվություն ունեմ, ու ես շատ լավ եմ հասկացել իմ քաղաքական ուժը, թե մենք ինչի մեջ ենք մտնում, սա ուզում եմ հստակ լինի բոլորի համար։ Մենք մի պահ բավականին մոտ ենք եղել, ես դա զգացել եմ ընդհանուր դաշտի ժողովրդի տրամադրվածությունից, բայց ուժներս չի հերիքել։ Չհերիքեց, որովհետև լրացուցիչ կազմակերպության խնդիր ունեինք, տնային աշխատանքը, նախապատրաստական աշխատանքը մինչև վերջ չէինք արել, կային բազմաթիվ սխալներ, բաստողումներ, որի մասին բազմաթիվ անգամ հենց նույն այդ հարթակից և այս անցնող ժամանակահատվածում խոսել ենք։ Գիտեք ինչ, եթե չի ստացվել, դա չի նշանակում, որ այլևս հնարավոր չի։ Պետք է հասկանանք, որտեղ ենք սխալվել, որտեղ ենք ինչ բաստողումներ ունեցել, ինչը պետք է ավելի լավ անենք և անենք։ Իսկ եթե կան մարդիկ, որ այս ամեն ինչը ավելի լավ կարող են անել, ոնց ասեմ, Արմեն Աշոտյանն է մի լավ ձևակերպում տալի, ասում է, կզենք, թող կանգնեն մեր մեջքի վրա, հելնեն անեն, այսինքն էլ ինչ անենք, ով կարող է անել, թող անի, միայն ողջ ունենք, եթե անող չլինի, մենք միշտ կանք ու անելու ենք։ Ես ասել եմ շատ հստակ ու բազմաթիվ անգամ, այս պայքարից հետ կանգնել չկա, պետք է անենք այնքան, մինչև ստացվի։ Հակառակը հանձնվելն է, հակառակը արտագաղթելն է, հակառակը պետականության կորցնելն է, հետևաբար այս պայքարից, ես շատ եմ ասել, առնվազն
դաշնակցության անունից կարող եմ շատ վստահ եւ ուղիղ ասել, մենք հետ չենք կանգնելու, մենք անկեղծ ենք, մենք անմնացորդ ենք։ Եթե մի բան չի ստացվել կամ չենք կարողացել, դա չի նշանակում, որ որևէ մեկը իրավունք ունի ու կարա մեզ մեղադրի ժորթին խաբելու մեջ, որտեվ դրանից մեծ վիրավորանք չկա։ Դրանք արժանի են լինել, որ անկեղծորեն ուղակի այդպես մտածեն առանց քաղաքական ենթատեքստերի, պարոն Սարգսյան։ Շատ նորմալ են վերաբերվում։ Այդ մարդկանց մասին խոսք չկա։ Դե այդպես ներկայացվեց։ Դե փորձեցին այդպես ներկայացնել։ Հիշում եք մի անգամ այդ շարժման օրերին հրապարակից ասեցի, որ ով մեր օրակարգի հետ չի ու հակառակն է անում, ինքը Նիկոլա։ 10 րոպե հետո ասացին, որ ես ասել եմ, որ ով մեր հետ չի Նիկոլա։ Ու փորձեցին շատ արագ մանիպուլյացիանել, բայց ես ամբողջությամբ ուրիշ բառ եմ ասել ու բացել եմ դա ինչա նշանակում։ Ով որ սպասարկում է, ով որ եւ այլ։ Այսինքն այս դաշտում մանիպուլյացիաները, կեղծիկները ու դա օրվա իշխանության հիմնական գործ է։ Դե համաձայնեք, որ այս առումով իշխանությունը շատ լավ է աշխատում քարոշչական դաշտում։ Պրոֆեսիոնալ, այն ջանքերը, ու այն ճանասիրությունը, ու այն ռեսուրսը, որ իրենք դնում են իրենց հակառակորդներին ոչնչացնելու եւ իրենց իշխանությունը պահելու համար, եթե այդ աշխատասիրության պայքարային հայրենիքը պահելու համար, հաստատ կստացվի։ Հետևություններ, դուք անընդհատ նշում եք սխալները, հետևությունները արվել են, նույնիսկ այս քարոշչական ոլորտում, հա, որ շատ է խոսվում այս մասին, որ քարոշչական ոլորտում էլ պարտվեց ընդդիմություն այդ դիմադրության շարժման ժամանակ, կազմակերպչական խնդիրներից եք խոսում, սա առաջին հարց է, և երկրորդ, ինչ որ բան սպասվում է և երբ։ Տեսեք, գլխավոր պրոբլեմը, որ շարունակում է մնալ, ընդդիմությունը, ազգային ուժերը չեն կարողանում հանրության լայն շերտերի հետ շատ ավելի անմիջական եւ հասանելի աշխատել։ Ինչու՞։ Մեր հասարակությունը ենթարկվում է քարոշչական ագրեսիա եւ տերրորի։ Հաճախ են, որ ասում են, մարդիկ անտարբեր են, մարդիկ կան սպիտակավորում են, պետք է հասկանանք, ինչ են մարդիկ այդպիսին, որովհետեւ մարդիկ այսօր լրջագույն քարոշչական տերրորի են ենթարկվում, այդ իրենց աղբերով, հետևողական աշխատանքով, սա իշխանությունը շատ պրոֆեսիոնալ է անում, ընդդիմությունը չի կարող, բոլորի մոտ տպավորությունն է, որ ընդդիմությունը շատ հարուստ են, շատ լայն լրատվամիջոցների են տիրապետում, բավականին մեծ հնարավորություն ունեն, իրականում այդպես չի։ Իշխանությունը ամբողջ պետական ռեսուրսով, իր ամբողջ համակարգով աշխատում է, իսկ ընդդիմությունը ոչ։ Մենք պատասխանատվություն ենք կրում ընդդիմության դաշտի ամեն մեկի ասացի ու արածի համար, մենք պատասխանատվություն ենք կրում ասնող 30 տարվա մեջ, ով ինչ արել է դրա համար, այսօր մեզ են մեղադրում, որ որևէ բան հետ կապ չենք ունեցել, ու այդքանով հանդերձ շարունակում մեզ խանգարել։ Ընդդիմության ազգային դաշտի գլխավոր պրոբլեմներից մեկը շարունակում է մնալ դա, որ ինքը չի կարողանում մեր երկրի ամբողջական վտանգները բացատրել մեր ժողովրդին, կազմակերպել եւ հանել փողոց։ Այս խնդիրը պետք է կարողանա լուծի։ Պետք է լուծի այս ներքին գզվրտոցը, այս պարակտումները, վերջապես պետք է հասկանալ, որ տեսեք, դաշնակցության տեսակետը 20 թվականի մայիսից մինչև պատերազմը պաշտոնական հայտարարություն կա Գերագույն Մարմնի, որ այս խնդիրները լուծելու, սրանց ընթացքը կասեցնելու միակ ճանապարհը լայն համախմբումն անդիմադիր դաշտի։ Եվ 20 թվականի մայիսից սկսած պատերազմից առաջ հայրենի կուսակցության բարգավաճի հետ այդ համախմբումը, որը ստեղծել էինք, վերջացրած մինչև այսօր մեր գլխավոր նպատակը այս դաշտը հնարավոր համախմբելն է, ժողովուրդը հոգնել եւ զզվել այս քաոսից։ Թացը չոր խառնվել է իրար, ով այլով ոչ մեկ չի հասկանում։ Ու հետևողականորեն դա Նիկոլի ու թուրքերի օրակարգն է, որպիսի Հայաստանում ոչնչացնեն բոլոր ազգային ուժերին գործիչներին։ Հիմա ինչ-որ բան սպասվում է, պարոն Սաղաթելյան։ Իհարկե, ես… Տեսեք, Արցախի խնդրում կարծես թե այսպես ասած առաջընթաց կա ըստ իշխանությունների, և ակնհայտ է, որ գնում են ինչ-որ քայլի, որը կարող է շատ ծանր նստել մեր վրա, ապակայի վրա։ Այս առումով ընդդիմությունը ինչ է անելու, ինչ է ասելու։ Նախ, եթե կարելի է երկու բառով
ես բարդ մարտահրավերների արջև կանգնած ես իրավիճակում շատ խոսեցինք ներքին հարցերի մասին։ Երկու բարով անդրադառնանք սրա վերջի հայտարարություններին։ Ես պատրաստ եմ ստորագրել խաղաղության պայմանագիր և ստանձնել այդ պատասխանատվությունը։ Վերջին նախադասությունը արդեն հուշում է, թե ինքը ինչի պատասխանատվություն է ստանձնում, դաստայության նոր կապիտուլացիայի, բայց ինքը պետք է հիշի, որ դեռ նոյեմբերի 9-ի կնքած փաստաթղթի պատասխանատվությունը և այդ պատերազմի հետևանք, պատերազմի ու դրա հետևանքների պատասխանատվությունը դեռ չի կրել, և հանգարց այսօրվա իշխանությանը չթվա, որ իրենք նախորդը մարսել են, հիմա կարան երկրի տանը նոր կապիտուլացիա։ Բայց մարսել են, պարոն Սաղաթելյան, ըստ էության, հա։ Տեսեք, չեն մարսել եւ չեն մարսել։ Հիմա ինչքան որ մարսել են, մի հատ կարևոր բան էլ կային, որ ասում են ամեն ինչ վերջացել է։ Սա կուզեմ, որ մեր հանրությունը հասկանա, այլևս հնարավոր չի, դա այդպես չի։ Գլխավոր կռիվը դեռ առջևում է։ Ընդդիմության, Հայաստանի Հանրապետության, մեր բոլորիս խնդիրը այս պահին նա է, որպեսզի այս կապիտուլյանտը չստորագրի երկրորդ մի նոր փաստաթուղթ, որը մեր կորուստները կդարձնի անդառնալ։ Գլխավոր խնդիրը այս պահին դա է, դիմադրության շարժման նպատակն էլ էր դա, որ հանկարծ չստորագրի մի փաստաթուղթ, որ այլևս անդառնալի կդարձնեն կորուստները, որովհետև Ադրբեջանի բոլոր պնդումները, որ իրենք ունեն իրավական հիմքեր, միջազգային, չգիտեմ, ինչ-որ նորմեր, իրավունքներ են մեջ բերում, Արցախը մնա Ադրբեջանի կազմում, չկա նման որևէ հիմք։ Արցախի Հանրապետությունը, Արցախի ժողովուրդը միջազգային բոլոր նորմերին և փաստաթղթերին համապատասխան, սկսած Գերագույն խորհրդի որոշումից վերջացրած հանրաքվեով իրավական բոլոր հիմքերը կա իր հայրենի հողում ինքնորոշվելու և կարգավիճակ ունենալու համար։ Այս լուծումը Երևանում է։ Իհարկե Երևանում է, և Ալիևի ամբողջ այս շտապողականությունը, քանի Նիկոլա իրենց ձեռքերում է և Հայաստանում կա թրկապատակ իշխանություն, այս կորուստները դարձնել անդառնալի և ունենալ այդ փաստաթուղթը, որը միջազգային և իրավական հիմք կդառնա Ադրբեջանի ագրեսիան վերջնական փաթեթավորելու և իրավական տեսքով։ Այսինքն ընդդիմության համար այդ հնարավոր խաղաղության պայմանագիրը դա կարմիր գիծ է։ Իհարկե, որովհետև դա պայմանագիր չի, ինքը անունը դրել է խաղաղության պայմանագիր, բայց վերջնականապես երկիրը տանում է երկրորդ և անդառնալի կապիտուլացիայի, դա շատ-շատ ենք խոսել այդ մասին։ Իսկ հարցի հաջորդ մասը… Երբ և ինչպես, պայքար։ Ես կարծում եմ, որ պայքարը պետք է շատ չուշանա, մենք պետք է պատրաստ լինենք մի քանի հավանական սցենարների, սցենարներից մեկը, որ ինքը շատ արագ գնա ինչ-որ փաստաթղթի ստորագրման, ինչպես ենք դա կանխում, դա պետքա չլինի հախուրն ինչ-որ կրկին բողոքյան կազմակերպ ակցիաներ, որի ելքը ակնհայտա, որ ձախողումն է, օրինակ սեպտեմբերի 13-ին ինչ եղավ, մարդիկ, իրավացի դուրս եկան փողոց, բայց չկար կազմակերպվածություն, չկար ղեկավարություն և շատ արագ ձախողվեց, նույնն էլ նոյեմբերի 9-ի գիշերը, այսինքն պետքա կազմակերպված, հետևողական, ծրագրավորված աշխատանք և ունենանք հավանական սցենարները, ինչ կարելի է անել։ Եվ ես ընդդիմադիր դաշտի ամայացումը անում են օրվա իշխանություններն ու որոշները, նաև այդ օրվան պատրաստ չլինելու համար, որպեսզի հեշտացնեն Նիկոլի գործը։ Ընդդիմությունը հաջորդ պայքարը ես չեմ պատկերացնում, որ կարա ուշ լինի, բայց պետք է տնային մեծ աշխատանք անենք։ Կյանքը ցույց տվեց, որ գալիս է մի կետ, որ ուժերը չի հերիքում։ Պետք է պատրաստվենք դրան, պետք է պատրաստվենք ամբողջ Հայաստանում։ Բոլոր այն ուժերը, որ գիշեր ցերեկ խոսում են, ինչ անենք, պետք է աշխատենք Հայաստանի գյուղերով, քաղաքներով, մարդկանց հետ խոսենք, կազմակերպենք, դիմադրողականությունը բացատրենք։ Տեսեք, դաշնակցությունը իր մասով, առանց աղմուկ անելու գիշեր ցերեկ աշխատում ենք։ Մենք բավարարված չենք այն արդյունքները, որ ունենք, դրա համար առաջիկայում նոր թափ և ուշ տալու ենք։
դուք առաջկայում կտեսնեք Հայաստան դաշնքի պատգամավորներին ավելի հաճախ մարզերում, ավելի հաճախ ժողովրդի հետ անմիջական աշխատանքով, մենք այդ դժվարությունը ունենք, մենք ստեղ, մենք չենք ասել, մենք անսխալական ենք, մենք ճիշտ ենք, ինչ արել ենք, ակնհայտ է, չէ, որ եթե վերջնական արդյունք չկա, ուրեմն ինչ-որ մի բան այն չի։ Դրա համար ունենք ֆիքսած այդ բոլոր խնդիրները, ունենք այդ կամքը, ունենք այդ հավատը, ունենք այդ վճռականությունը, այս գործը պետք է հասցնենք իր հաղթական ավարտին։ Մենք ոչ Նիկոլին, ոչ թուրքերին, ոչ էլ որևէ մեկին զիջելու հայրենիք չունենք։ Շնորհակալություն հյուրընկալվելու համար, այսքանով ավարտենք։ Հարգելի հեռուստադիտողներ, հիշեցնեմ, որ այսօր մենք հյուրընկալել ենք Հույդա Գերագույն մարմնի ներկայացուցիչ, Հայաստան խմբակցության պատգամավոր Իշխան Սաղաթելյանին կհանդիպենք։